Պարոն Քոչարյան, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ չմերժեցիք զրույցի մեր առաջարկը։ 10-րդ օրն է Լաչինի միջանցքը շարունակվում է փակելներ, ադրբեջանցիները փակել են ճանապարհը։ Եվ այս իրողության մեջ մենք ունենք թերևս առաջին զոհը, տեսակ երկու օր առաջ ծանր հիվանդներից մեկը չկարողացան տեղափոխել, անպատասխան ուժողություն ցույց տա, ինչի արդյունքում 40-41-ամյա մեր հայրենակիցը մահացավ։ Իրավիճակը ինչպես է գնահատվում, խնդրեմ ես, հետո արդեն այնպես։ Իրավիճակը ծանր է ամեն դեպքում։ Այո, այն մարդը ծանր հիվանդ էր, կարծեմ դիալիզի խնդիր ուներ, հա, եւ մահացավ ճանապարհ փակ լինելու պատճառով։ Միգուցե կարող էր ավելի երկար ապրել, ավելի շատ ապրել։ 10-րդ օրը փակ է Բերձորի միջանցքը, հա, ես խորհուրդ եմ տալիս մեր բոլոր լրատվականներին անվանել դա ոչ թե Լաչինի միջանցք, այլ Բերձորի միջանցք, որովհետև հանձնումը, տարածքի հանձնումը սկսվում է սկզբից հոգեպես, հետո նոր անցնում է նյութական դաշտ, այսինքն եթե մենք ասում ենք Լաչինի միջանցք, մենք արդեն համարում ենք, որ միջանցքը անցնում է Լաչինով, այլ ոչ թե Բերձորով, որը հայկական տարածք է, ժամանակավորապես օկուպացված Ադրբեջանի կողմից։ Պետք է հետևել իրադարձությունը ինչպես են զարգանում, տեսեք, եւ պետք է հասկանալ իրական դրդապատճառները, որոնք են այս ամենի ինչի պատճառով եղավ, պետք է հասկանալ իրական շահառուները այս իրավիճակի, ովքեր են, հա, եւ այստեղ որպես պատասխան գալիս է միայն մեկ պետություն, հա, որի կազմակերպություններից մեկին, բիզնես ֆիրմաներից մեկին, Ադրբեջանը վերջերս պայմանագիր ստորագրեց, եւ այդ երկու հանքը, որը կա, Կաշանի հանքը, երկրի ճանկաթաղի հանքը, ոսկու տվեց այդ անգլական Anglo-Asian Company-ին, որպիսի այն այսօդ օգտագործի, շահագործի այդ հանքերը, շահագործի այն հանքերը, որոնք գտնվում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում եւ փաստացի վերահսկվում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կողմից։ Այդ գործողություններից հետո առաջացան ադրբեջանցի էկոլոգներ, հա, որոնք դուրս եկան ճանապարհ եւ փակեցին միջանցքը, պահանջելով, որ այլևս իրենք պետք է մոնիտորինգ անցկացնեն այդ հանքերում, որոնք արդեն պատկանում են հաստացի այդ Anglo-Asian Company-ին, անգլական։ Սկզբից փորձ եղավ այցելել այդ հանքերը, բայց տեղի ժողովուրդը եւ անվտանգությունը հանքերի ներս չթողեց ադրբեջանցիներին, անցան պլան B-ին, ուղղակի փակեցին Քարինտակի մոտ գտնվող, հա, այդ հատվածը, եւ իրենց պահանջային է, որ իրենք բոլոր խոշոր բեռնատար մեքենաները պետք է ստուգեն, հա, որպեսզի այնտեղից այլևս հանքանյութ դուրս չգա, այսինքն իմ կարծիքով բաց այդ արդեն պարզ է, ում դուդուկի տակ են պարում, հա, այնտեղ գտնվող այսպես կոչված էկոլոգները, եւ ով է ֆինանսավորում այս ամբողջ պրոցեսը, հա, ֆինանսավորում է կոնկրետ այդ կազմակերպությունը, որը գործում է Իլհամ Ալիևի իշխանության հետ, ոնց որ գործընկեր, հա, փոխհամակված են գործում, եւ երեք կարծեմ նույն այդ կազմակերպությունը դիմել է նաեւ Եվրոպական միություն, դատարան եւ այլն, որպեսզի իրեն թողեն ինքը շահագործի այդ հանքերը։ Շատ հետաքրքիր է, որ զուգահեռաբար այս ամեն ինչին նույն պետության հետախուզության ղեկավարը Ռիչարդ Մուրը հանդիպում է Արմեն Գրիգորյանի հետ սկզբից, հետո հանդիպում է ուրեմն Նիկոլ Փաշինյանի հետ, եւ այդ հանդիպումներից հետո միջանցքը չի բացվում, չնայած եթե լավ խնդրեին Ռիչարդ Մուրին, ինքը միգուցե կարողանար հաշվի առնելով իր քաղաքական եւ բիզնես կշիռը աշխարհում, ոչ միայն Անգլիայում, կարողանար նույն ֆիրմային անգլական համոզել, ասել, արի մի քիչ այս հարցերը ուրիշ ճանապարհով լուծենք, իսկ դա նշանակում է, որ առնվազն անգլական կողմը շահագրգռված չի
Լաչինի միջանցքի վերաբացմանը եւ ինքը նաեւ փորձում է իր դիվիդենդները շահել, իսկ անգլական կողմի հիմնական նպատակը այն է, որպեսզի Ռուսաստանի տարածաշրջանից հանել կամ ստեղծել երկրորդ ճակատ, երկրորդ օջախ Ռուսաստանի դեմ, որպեսզի թույլատնի Ռուսաստանի գործողությունները ուկրաինական, այսպես ասենք, ճակատում։ Սա է տրամաբանությունը եւ հիմնականը ինչն է պետք, իմ կարծիքով, հաշվի առնելով Բրիտանիա, Թուրքիա, հատկապես Ռիչարդ Մուրս եւ Ռեջեփ Էրդողան ընկերական, էլի իմ ասում, դա ոչից վերծված չի, դա ապացուցված փաստ է, իրենք մոտիկ ընկերներ են։ Մուրը եղել է դեսպան Անգլիայի, Մուրը անդադար սատարում Էրդողանի տարբեր իրավիճակներում, թուրքերեն ստատուսներ է գրում, Բեշիկտաշ թիմի երկրպագուն է, եւ նույն Մուրը համարվում է մեծ թուրան, ծրագրի ճարտարապետը, եւ նույն Մուրին նաեւ մեղադրում են Ուկրաինայում պատերազմը սանձարձելու եւ ոնց որ երկու սլավոնական ժողովուրդների իրար մեջ բախման տանելու, էլի այդ ճարտարապետ լինելու մեջ։ Եվ այստեղ ինձ նպատակը որն է, որպեսզի խաղապահներին այնպես իրավիճակի մեջ գցեն, որ խաղապահները սադրեն խաղապահներին եւ խաղապահները ուժ գործադրեն։ Ապտակ, կրակոց եւ այն, այսինքն յուրաքանչյուր այն պահին, որտեղ Ռուսաստանը Արցախում հատկապես դառնում է հակամարտության կողմերից մեկի կողնը կանգնում եւ դառնում է կողմ, այդ ժամանակ իրավաբանական նույնիսկ առումով եւ դրամաբանական ճանապարհ է բացվում Թուրքիայի առջեւ, որպեսզի ինքը արդեն իր ռազմական միավորումները, զորամիավորումները եւ Արցախ մցնի, եւ Հայաստան մցնի, եւ այլն, այսինքն այս շատ փափուկ նուրբ բալանսը Ռուսաստանը ամեջով փորձում է պահի, հա, չնայած իրեն շատ են սադրում, եւ այդ իր բարգագծի պատճառով Ռուսաստանի նաեւ բազմաթիվ հարցեր է առաջանում եւ Արցախում ապրող ժողովրդի մոտ եւ Հայաստանի ժողովրդի մոտ, որտեղ բոլորը սպասում են Ռուսաստանից կտրուկ քայլեր, իսկ Ռուսաստանը չի կարող կտրուկ քայլեր անել, որովհետեւ այսպեսով էլ եմ ասում, տարածաշրջանի սիրացում է լինելու, այսինքն Թուրքիան կմցնի իր զորքը, Պարսկաստանը կմցնի իր զորքը եւ վիճակը ավելի շատ կբարձրանա, Ռուսաստանը փորձում է ինչ-որ դիվանագիտական ճանապարհներով կամ իր ունեցած այլ լծակներով փորձել այս խնդիրը լուծել։ Այստեղ նկատել է եւս մի շատ վատ բան, որ Հայաստանի իշխանությունները ամբողջապես ձեռքերը լվացել են Արցախից, հա, եւ անընդհատ պատգամավորների միջոցով, այլ չինովնիկների, իրենց տակ գտնվող որոշակի խոսացող գլուխների, էքսպերտների շուրթերով ասում են, որ Արցախի անվտանգությունը դա Ռուսաստանի գործն է, Հայաստանը կապ չունի, տեղ գյուղից այն կողմ Հայաստան չի, մենք չենք կարող խառնվել եւ այլն, դա մանիպուլացիա է, շատ ված մանիպուլացիա է, որովհետև Հայաստանում դեռևս գործում է անկախության հռչակագիրը, որտեղ պարզգրված է, որ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորդն է եւ Հայաստանի Հանրապետության անձնագրերը ունեն Արցախում գտնվող 120,000 բնակիչ, այսինքն իրանք դե յուրե համարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է ապահովել այդ մարդկանց անվտանգությունը։ Ինչ կարող է անել Հայաստանը ներկա վիճակով, իսկ ինչ կարող են անել Հայաստանը 92 թվականին, որ իրավիճակը շատ ավելի վատն էր, հա, Հայաստանի Հանրապետությունը ներկա վիճակով պարտավոր է բոլոր հնարավոր միջոցներով, ռազմական, ռազմաքաղաքական, դիվանագիտական, սփյուռքի հետ աշխատելով, այլ կառույցների հետ աշխատելով, Ադրբեջանի արչիվ այնպիսի ուրեմն խնդիրներ առաջացնի Ադրբեջանի արչիվ, որ Ադրբեջանը ուզած-չուզած այդ ճանապարհը բացի, բազմաթիվ ճանապարհներ կան, բաց տեքստով չեմ ուզում այստեղ ասեմ, բայց որոշակի գործիքական սկիրառելու դեպքում Ադրբեջանն արդեն շահավետ չէր լինի այս ամեն ինչը անել, հա։ Օրինակ, ես միշտ հարց եմ ուտ առաջանում Գորիս Կապան ճանապարհի վրա, երկու անցակետ է գտնվում ադրբեջանական, որ օրենքով են իրանք այդտեղ հայտնված, եթե դելիմիտացիա, դեմարկացիա արած չի, ինչ իրավունք ունեն իրանք այնտեղ, ինչու այնտեղ մեր էկոլոգները չեն գնում, ենթադրենք այդ ճանապարհները ի տարբերություն Շուշի այդ Կարինտակի կողքի Խաչմերուկի
ոչ թե փակեն, այլ բաց են ընդհանրեն, կամ գնան փակեն ադրբեջանցիների դեմը, ովքեր ընդհանրենք Կուբատլուի Սանասարից, այսպես ասենք, եւ Կովսականից մատակարարում են ստանում, այսինքն ինչի շորնուխում պետք է հիմա ադրբեջանցիները, ադրբեջանցիների փոստ գտնվի, այսինքն կամ ինչի այդ փոստը պետք է ինչ-որ բան մատակարարվի, այսպես ասենք, ես մի մենակ մի բան եմ ասում, էլի այլ բաներ էլ կան եւ ուժայինները շատ լավ գիտեն ինչ կարելի է անել եւ մնացած, այսինքն մենք Հայաստանի Հանրապետությունը իրավունք չունի թղթի շերեփով հիմա ամենտեղ վազվազի ինչ-որ բաներ ասի։ Այսպես ասեմ, եթե դու ստեղծում ես դիմադրության օջախ, ակտիվ դիմադրության օջախ, քեզ աջակցեն, բայց եթե դիմադրության օջախ չկա, քոտեղը որևէ երկիր չի խառնվել։ Բոլոր երկրները ունեն իրենց շահերը, հա, եւ դու պետք է ցույց տաս դու որտեղ ես եւ երկիրը պետք է հասկանա դու ուզում ես ընդհանրապես դիմադրես որ քեզ օգնեն որովհետեւ քեզ կարող են օգնել եւ ի վերջո այդ երկիրը որ քեզ օգնելու է իրանք ասեն ագրեսոր է խառնվում է այլ երկրի գործողության մեջ եւ այլն այսինքն ստեղ թիվ 1 հարցը եւ ես կրկին խորհուրդ եմ տալիս բոլոր մարդկանց ովքեր ցույցերի են մասնակցում երթերի են մասնակցում եւ այլն գնում են դեսպանատների կամ ՄԱԿ-ի մոտ են նստում դուք սխալ տեղ եք գնում ձեր միակ գնալու տեղը միակ պահանջելու տեղը դա ՀՀ այսպես կոչված կառավարությունն է որը գտնվում է բայց նոմինալ դա Թուրքիայի եւ Ադրբեջանի դեսպանատունն է Հայաստանում գլոբալ առումով հա եւ միակ դեսպանատունը որի արժիվ դուք պետք է բողոքեք հենց կառավարության շենքն այնտեղ դուք պետք է պահանջեք որ ձեր բոլոր պայմանները Հայաստանի Հանրապետությունը պետք է խառնվի բոլոր հնարավոր միջոցներով ոչ թե ինչու նամակներ գրելու էլ եմ ասում այդ թղթի շերեփով ինչ որ տարբեր դռներ փորձա։ Հիմա որևէ մեկը քո համար ոչ մի բան չի անի, եթե դու քեզ այդպես ես սպանում։ Եթե դու քեզ ի սկզբանե դնում ես պարտված այդ պարտվածի դրամաբանությամբ շարժում, քեզ որևէ մեկը չի օգնելու։ Հիմա այդ Շուշիի մոտ են փակում ճանապարհը, վաղը կրկին Գորիս կապան կփակեն կամ Տաթևի ճանապարհը կփակեն, մյուս օրը Իջևանի մոտ կփակեն ճանապարհը, Վարդենիսի ճանապարհը կփակեն, ամեն անգամ դու ինչ-որ բան ես տալու կամ չես դիմադրելու, ի վերջո պետք է թարգել այս քաղաքական բաները, օրինակ 3 չի առաջորդը կարծեմ ՀԱՊԿ-ը կրկին ասեց, որ Հայաստանին առաջարկվել է ռազմատեխնիկական օգնություն, Հայաստանը չգիտես ինչի հրաժարվել է, հա կոնկրետ զենք զինամթերք նա նաև առաջարկվել ընդ որում կամ ներքին գներով կամ անվճար, բայց Հայաստանը չգիտես ինչի հրաժարվել է եւ ՀԱՊԿ-ից պահանջել է քաղաքական հայտարարություն այն պարագայում, որ քաղաքական հայտարարությունը ինքը շատ լավ գիտեր չի ստորագրվելու հաշվի առնելով նույն Ղազախստանի ընդհանրին դիրքորոշումը Ադրբեջանի հետ կապված։ Ասացիք, պետք չէ գցել ռուսներին, չգիտեմ ուրմանը, որովհետև Հայաստանը դեռ շարունակում դիտել Արցախի անվտանգության երաշխավորը։ Երեք ազգային ժողովը ուղին հարց կերա Մանկյան Տարեսի անվտանգության խորհրդի կարգավորը։ Հայաստանը շարունակում է լինել Արցախի անվտանգության երաշխավորը։ Արմեն Գրիգորյանը ասում է, դա խոսքով չեն ասում, իմիջիայից ասում է դա նշում դա, դա գործով են ապացուցում, մենք տեսնում ենք ամեն ինչ անում են։ Ավելի 3 հերթով քուպականները Վլադիմիր Վարդանյանը 30 տարի աս միջխանություն է եղել, ինչու ապակությունը չի ճանաչել Արցախի։ Ռուբեն Ռուբինյանն ասում է Հայաստանի եւ Արցախի զինված ուժերը Լաչինի Բերձորի ճանապարհին միջանցքում անելիք չունեն, դա ռուս խաղապահների գոտին է։ Խնդրեմ հերթով այս իրենց հայտարարություններին անդրադառնալ։ Գիտեք դուք մեկ-մեկ խորթեք խնդրում եք բան մեկնաբանել աբսուրդի ժանրից ինչ որ հայտարարություններ կամ հակահայկական հայտարարություններ շատ բարդ է։ Ես նույն ձևի գիտեք իրենք նոմինալ իշխանություն են, հա, ես էլ եմ ես այն թեզը, որ Նիկոլ Փաշինյանը չկա, հա, ես ամբողջապես ողջունում եմ, որովհետև Նիկոլ Փաշինյանը դա նոմինալ ինչ որ ֆիգուր է, հա, հոլոգրամ է, տիկնիկ է եւ այլն, հա, որ ժամանակ առ ժամանակ անում են վերև ինչ-որ հայտարարություն անում, ու հետո պահում են ինչ-որ տեղ։ Հիմա 30 տարի ինչ անկախությունը չեն ընդունում, նույն Վլադիմիր Վարդանյանը, որը ժամանակին այս կողմեր, այսպես ասենք, նախին իշխանությունների հետ առնչություն ունեցող տարբեր հիմնարկություններ մեր աշխատում, ինքը թող պատասխանի այդ հարցին, ինչի չէին ճանաչում, որովհետև նույն մարդը հակառակ բաներ էր այն ժամանակ ասում, բոլորը գիտեն, որ կա բանակցային գործընթաց, որի ընթացքում կողմերը պայմանավորվել են այնպիսի քայլեր չանել, որպեսզի գործընթացը չտապալվի, եւ Արցախի ճանաչումը բանակցային գործընթացի ժամանակ դա պատերազմի բարդ էր հանդիսանում։ Եվ իսկ ինչի՞ չճանաչվեց Արցախը ընդհանրենք 2020 թվականի պատերազմի ժամանակ, ի՞նչն էր խանգարում ձեզ։ Ես
հատկապես էլ եմ ասում, եթե դուք զրոյական կետից եք սկսում, եթե ջնջում եք ամբողջ բանակցային պրոցեսը, հա, եւ Եվ անգամ բաց տեքստով եւ պատերազմ է հրահարվում։ Ընդ որում տեսեք, սա էլ է բավականին տարածված մանիպուլյացիա, օրինակ Պուտինի խոսքերն են վերցնում, կտրում, ասում են, որ ինքը ասել է, որ Ադրբեջանը, Արցախը Ադրբեջանի տարածք է միջազգայինորեն ճանաչված եւ այլն էլի, բայց այդ նույն հարցազրույցում Պուտինը այդ արտահայտությունից առաջ, անմիջապես առաջ, հա, որը կտրում են միշտ, չեն տեղադրում, ինքը ասում է, եթե պատերազմի ժամանակ Հայաստանը չի ճանաչում Արցախը որպես իր տարածք, հա, եթե Հայաստանը չի ուզում ճանաչի Արցախը որպես անկախ տարածք, եւ միակ հանգարող հանգամանքը, որ Արցախը չհամարվի Ադրբեջանի տարածք, դա Հայաստանի դիրքորոշումն է, հա, այդքանից հետո տրամաբանորեն այո հետևում է, որ Արցախը Ադրբեջանի տարածք է, որովհետեւ Հայաստանը, որը պետք է ապահովի Արցախի անվտանգությունը, հրաժարվում է Արցախից։ Եվ Վլադիմիր Վարդարյանը դուրս տալուց կամ բլթցնելու շիկին, ոնց անվանում այդ բանը, ինքը պետք է երկար մտածի, այսուհետև նոր խոսա ու խայտարակ չլինի, որովհետև այլ այս ասեմ, Վլադիմիր Վարդարյանը այն մարդը չի, որը փողոցից է հայտնվել իշխանության մեջ, հա, ինքը բավականին ճանապարհ անցած ունի, այդվում նախկինների ժամանակ եւ պաշտոնավոր է եղել նախկինների ժամանակ։ Այն մյուսով էր, Ենսո Ռուբեն Ռուբինյանն է, որ ասել է, այդ տեղի մեկապես Հայաստանի եւ Արցախի զինվորների չունեն ռուսաստանի ռոլի գործի։ Դե Ռուբեն Ռուբինյանն մեկնաբանել շատ բարդ է, հա, որովհետեւ հիմնականում բարակույտ է իր արտահայտածները, եւ ես հիշում եմ, որ նույն ԱԳՆ-ում բավականին մեծ ուրախություն էր, որ ինքը դարձավ պատգամավոր եւ լքեց ԱԳՆ-ն, հա, եւ հիմա այդ մարդը ցավոք սրտի բանակցող է Թուրքիայի հետ, հա, ավելի ճիշտ ոչ թե բանակցող է, այլ լսող է եւ Թուրքիայի կարծիքը հասցնողն է Հայաստան։ Ռուբինյանին ասեմ, որ 92 թվականին էլի Լաչինի տարածքը մեր վերստաուցան տակ չէր, հա, Բերձորի տարածքը, եւ ինչ աներ Հայաստանը, ասեր, թե մենք կապ չունենք, հա, մենք մեր հայրին բրախ ենք, հա, սա է դրամաբանությունը։ Հայաստանը պետք է խառնվի, Հայաստանը պետք է աջակցի Ռուսաստանի կողքից կողքնի։ Ռուսաստանը էլ եմ ասում, նաև ինչ շատ հետաքրքիր է, այն մանդատը, ինչ մանդատ է ստորագրել ռուս խաղապահ Զորքը Փաշինյանի հետ, ինչ մանդատ է տվել Փաշինյանին, մենք չգիտենք։ Մենք չգիտենք։ Ես օրինակ առաջարկում եմ մեր իշխանությունները, մեր կառավարությունը հրապարակի այդ մանդատը, որպեսզի մարդիկ հասկանան, ինչ կարող է անել Ռուսաստանը եւ ինչ չի կարող անել Ռուսաստանը, եւ ինչ պրետենզիաներ մենք կարող ենք ունենալ Ռուսաստանի նկատմամբ եւ ինչ չենք կարող ունենալ, որովհետեւ այսպես օթի մեջ, հա, երբ որ խոսակցին ագնում, բոլորը մտածում են, որ Ռուսաստանը պետք է ինչ-որ ատոմային ռումբ գցի Ադրբեջանի վրա, եթե հանկարծակի Հայաստանի կողմ ինչ-որ քամի փչի կամ ինչ-որ սպառնալիք հնչեցվի, վել եմ ասում, եկեք այդ մանդատը թող հրապարակվի, մենք հասկանանք Ռուսաստանին մեղադրենք, կամ ինչ-որ բան մեղադրելու, թե չկա մեղադրել, բայց ամեն դեպքում, վել եմ ասում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, Արցախում ապրում են ոչ թե ռուսներ, հա, ոչ թե բուրատներ, ոչ թե թաթարներ, բաշկիրներ եւ այլն, ապրում են հայեր, հա, իսկ հայերի հայրենիքը դա Հայաստանն է։ Եվ ընդ որում էլ եմ ասում, կրկնում եմ, 120,000 մարդ ունի Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Մարդիկ այ դրանով պետք է զբաղվեն, Հայաստանի Հանրապետությունը իրենց շահերով, ոչ թե ասի սա ռուսներինն է։ Լեմ ասում, սա ռուսները, եթե այնտեղ օժանդակում են, օգնում են, դա մի բան է, բայց Հայաստանը իրավունք չունի, ոչ բարոյական, ոչ մի իրավունք չունի հրաժարվել, եւ բոլորը պետք է դա հասկանան։ Մի բան էլ անդրադառնեմ, ուրեմն ցավոք սրտի որոշակի Արցախի պաշտոնյաներ, հա, որոնք Հայաստանում են մնացել, ընդ որում հետաքրքիր մի փաստ ասեմ, որ պաշտոնյաներից մեկը, որը էլի Ֆրանսիայում է եղել, չգիտես ինչ Արցախում է հայտնվել, փակ միջանցքով, մնացածները այստեղ են դեռևս, սա առանձին հարց է, դե դուք լրագրողի մանկան եք արդեն փորձեք հասկանալ։ Եվ Ֆրանսիայում եղել է պատվիրակություն Արցախյան, մեկը հայտնվել է Արցախում, հիմա Արցախում է, մնացածները այստեղ են։ Մնացածները չեն կարողանում հասնել փակ միջանցքը, հա, մեկը Դեվիդ Կոպերֆիլդությունն է արել, հայտնվել է փակ միջանցքով, հայտնվել է Արցախում, էլի։ Եվ հիմա այստեղ գտնում են որոշակի պաշտոնյաներ, որոնք
իրենց պարտականությամբ չեն զբաղվում, հա, ուղիղ, այլ հայտարարություններ տարբեր տիպի անում, որ թիվ 1 պատասխանատուն այս ամեն ինչի Ռուսաստանն է։ Եվ խուսափում են որևէ ձևի քննադատել այն մարդկանց, ովքեր բերել հասցրել են այս ամեն ինչին, այս իրավիճակը, խուսափում են, չեն քաղաքականացնում, փախտում են այդ հարցերից եւ այլն, էլի։ Ես ուրեմն պարզ ասեմ այդ Արցախի պաշտոնյային եւ պաշտոնյաներին, հա, ովքեր ամեն ձև սվաղում են եւ փորձում են փախնել այս հարցից կամ պատասխանատվությունը այլ երկրների կամ մարդկանց հետ բանակցում։ Թիվ 1 մեղավոր այս ամեն ինչի, թիվ 1 պատասխանատուն այս ամեն ինչի Նիկոլ Փաշինյանն է եւ ձեր Արցախի նախագահ Արայք Հարությունյանը, հա, ովքեր միասին վերցին հարցրեցին այն իրավիճակի, հատկապես Նիկոլ Փաշինյանը, որ երրակողմ աստորագրվել, Հայաստանի եւ Արցախի ստորացումը տեղի ունենում եւ այլն։ Խնդրում եմ ձեզ այսուհետ այլ երկրների գրպանը, դա կլինի Ռուսաստան, դա կլինի Ֆրանսիա, Իրան, ԱՄՆ, չգիտեք, թիվ 1 պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Ավելին ես ասեմ, բոլոր այն ցույցերը, որտեղ մարդիկ ասում են, մենք չենք քաղաքականացնում, այդ ցույցերը եւ երթերը անիմաստ են իրանց ձեւությամբ, որովհետեւ սա ավելի քան քաղաքական հարց է եւ այստեղ ավելի քան քաղաքական դիրքորոշում պետք է ցուցաբերես։ Եթե դու ֆորում ես ուղակի դեսպանատներով գոլորշեից բացվում եւ որևէ բան չես պահանջում, դու ոչ մի բանի չես ասում։ Ավելին ես ձեզ ասեմ, հարգելի որոշ Արցախի պաշտոնյաներ, ովքեր իրենց հույսերը կապում են միջազգային հանրության եւ ՄԱԿ-ի հետ, ՄԱԿ-ի հետ։ Ուրեմն միջազգային հանրությունը Նիկոլ Փաշինյանին Գառնանը այս տարի պահանջել է Արցախի կարգավիճակի նշաձողը իջեցնել։ Այդ նույն ուրեմն միջազգային հանրությունը Ֆրանկ Պոլոնի շուրթերով Պետրոս Ղազարյանի դիեթերում ասել է, որ Արցախը պետք է լինի ինքնավար տարածք Ադրբեջանի կազմում եւ ունենա մշակութային ինքնավարություն գոնե։ Այդ նույն միջազգային հանրությունը Ուկրաինայի ներքին գործերի փոխնախարարի շուրթերով Տիգրան Ավաքյանի ասել էր, որ 2020 թվականից մտածել անկախության մասին Պեչի պետք է պայքարել ինքնավարության համար։ Այդ նույն միջազգային հանրությունը չի տեսնում Արցախը անկախ, այլ տեսնում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Հարգելի Արցախի պաշտոնյաներ, դուք ում եք դում եւ ումից ինչ եք ուզում, դուք ում եք հրավիրում տարածաշրջան այն երկրներ, որոնք համարում են, որ դուք պետք է լինեն Ադրբեջանի կազմում, սա է ձեր մոտեցումը։ Իհարկե պետք է բանեցնել ազդեցությունը, իհարկե պետք է ճնշել Ադրբեջանը, բայց չեմ տեսնում, որ Ադրբեջանը սանկցիաների տակ է ուղված, հա, ավելին Ուրսուլա ֆոն դեր Լայենը եւ հանձնաժողովի նախագահը կանգնում ասում են, որ մեր վստահելի գործողներն են էներգետիկ ոլորտում, հա, այսինքն այսպես ասենք Եվրոպան եւ Անգլիան, որը հիմա այդ Եվրոպական միությունից դուրս եկած է, այս երկու երկիրը սատարում են երկու միությունը, այսպես ասենք սատարում են Ադրբեջանին, դուք ումից ինչ սպասելիքներ ունեք։ Այսինքն փորձը ցույց է տալիս, որ մենք դաշնակիցներ ենք փորձում փնտրել ոչ թե այնտեղ, որտեղ իրենք կան, հա, այլ այնտեղ, որտեղ իրենք չկան, եւ դրանով նաեւ որոշակի խնդիրներ առաջացնելով մեր ներկա դաշնակիցների այդ հարաբերություններում, այս է ամբողջ խնդիրը։ Եվ սա ցույց է տալիս, որ կամ Հայաստանի Հանրապետության իշխանությունները առնվազն չեն հասկանում ինչ են անում, հա, կամ հասկանալու են այս ամեն ինչ անում, վերջնականական փչացնելով մեր հարաբերությունները մեր ռազմավարական դաշնակիցների հետ եւ ուրեմն ձեռք չբերելով նորմալ նույն դաշնակցային հարաբերություններ այլ տեղեր։ Արևմուտքի մոտեցումը հետ խորթային երկրներին ռուսական արտահայտությունով շնորհվում պամատրոսիմ ի պրոսիմ, այսինքն հիմնական նպատակը Ռուսաստանից փոխելն է։ Ավելի լավ է այս ուժերը, այս ամեն ինչը կենտրոնացնել Արցախի անվտանգության պաշտպանության ուղղված եւ նաեւ փորձել շատ ավելի ակտիվ աշխատել նույն Ռուսաստանի, նույն Իրանի հետ, որոնք այս տարածաշրջանի հիմնական խաղացողներն են, ոչ թե գնալ ընկնել ինչ-որ օվկիանոսների հետևից մարտման գալ։ Իմիջանը ցերեկ արդեն այս աստղամարից իրանանքետը իրականում դա այս իրավիճակը, որ ամենքի փորձում են փակել 4-5 օրը փակել է Բաքու նախաճանաչանաբարը, եւ շինարարական աշխատանքներ են կատարում իրանցիները, դրանարը փակել, դեռ ոնց ասենք էկոլոգիական եկեք փակել, նրանք շինարարական։ Եվ սա, այնպես ասենք, շատ ռիսկի մոտ, պետք է թելինի
ինչպես ասում են, բռնել թելը եւ առաջ գնալ, որովհետեւ հիշում եք վերջին ասպիսում երկրորդ նախագահանն ասաց, որ իրականում տարածաշրջանում Զանգեզուրի միջանցքը, ինչու՞ Զանգեզուրը, որտեղ խոսում են միջանցքի դիմաց թեզն են նաեւ իրականության մեջ դրել, շատ ավելի կարևոր է Իրանի համար, ասա Ռուսաստանի համար դա կարող է սպայմանորոշականացնել, կարևոր է Իրանի եւ մեզ համար, եւ այս փուլում շատ կարևոր է նաեւ հայրական Տեսեք, մի անեկդոտ կա, որ մարդ խորտակվում է, նավակ է գալիս, ասում է փրկեմ, քեզ ասում է չէ ինձ Աստված կփրկի, հետո նավակ է գալիս, ասում է փրկեմ, քեզ ասում է չէ ինձ Աստված կփրկի, հետո ուղաթիռ է գալիս, ասում է փրկեմ, քեզ ասում է չէ ինձ Աստված կփրկի, խորտակվում է, հայտնում է Աստծո առաջ, ասում է Աստված ջան, ես քո վրա հույս եմ դրել, դու ինձ չփրկեցիր, ասում եմ, բա այդ նավակը, բան ով է քեզ ուղարկել։ Հիմա Հայաստանը մի քիչ նման է այդ իրավիճակին, որովհետև Պարսկաստանը իր ձեռքը մեկնում, ասում արի, ես քեզ օգնեմ, հա։ Ինքը չի կարա գա եւ խառնվի, հա, առնվազն Հայաստանի կամքը պետք է լինի, ասի, հա, ես պատրաստ եմ ամեն ինչով արի մի հատ հասկանանք։ Ռուսաստանը ասում արի, ես քեզ օժանդակ եմ ինչ որ ձեւի, հապկա ասում արի, ես քեզ ռազմատեխնիկական օգնություն տամ, հայտարարություն չանեմ, զենք տամ, ինչ որ սարք տամ, բան տամ, էլի, բայց Հայաստանը չգիտես մտածում, որ իրան ինչ որ մեկը կփրկի, չգիտեմ, Ամերիկան կփրկի, Անգլիան կփրկի, Եվրոպան կփրկի եւ այլն, էլի, այստեղ էլ եմ ասում, եթե ես միտում եմ տեսնում ողակի, որովհետեւ այսքան համադրություններ, հա, այսքան սաբոտաժ հնարավոր օգնությունների, որը անում է Հայաստանը, սա ինչ-որ ինքը կարծեմ ինչ-որ միտումնավոր իրավիճակ է, որը ինձ համար անհասկանալի է, ինչի այդպեսի բան արվում, էլի։ Շատ հավանական է։ Հիմա տեսեք, էլի, ես էլ եմ, ես հարգում եմ ՄԱԿ-ը որպես կառույց, բայց ՄԱԿ-ը ժամանակին 4 հակահայկական որոշում է ընդունել, եւ Հայաստանը չէր կատարում այդ որոշումները, որովհետեւ իրանք պրոադրբեջանական էին եւ պահանջում էին հայկական զորքերի դուրս բերումը, տարածքների հանձնումը եւ այլն։ Հիմա նույն ՄԱԿ-ի խաղաղապահները, որոնց նաև Հայաստանի իշխանության մի մաս ուզում է բերի տեղադրի, ենթադրենք Արցախում կամ ինչ-որ հարակից տեղեր, մի հատ ուղղակի հետաքրքրվեք այդ խաղաղապահները իրենց ոնց են պահում Սերբիայում եւ Կոսովոյում, հա, մի քիչ ուղղակի մարդիկ, որ հետաքրքրվեն, այդ ժամանակ որևէ էլ եմ ասում ցանկություն իրենց տեղավորեն մեր մոտ, միանգամից կորելու էլի, հետ էլ եմ ասում ՆԱՏՕ-ի խաղապահները կամ ՄԱԿ-ի խաղապահները ՆԱՏՕ-ի հիմնականում էլ են գալու այն երկրներից, հա, ովքեր ուրեմն շահագրգռված են Արցախը տեսնել Ադրբեջանի կազմում։ Առաջարկություն եղավ Նիկոլի պատգամավորներից մեկն էր, կարծում եմ, թե չեմ սխալվում, որ Մինսկի խմբի երկրների խաղապահները այնտեղ լինեն, Մինսկի խմբում մտնում է Թուրքիան, օրինակ Թուրքիայի խաղապահները պետք է այնտեղ լինեն, թե չէ, էլի։ Էլի եմ ասում, իմ կարծիքով այն, ինչ կատարվեց Պրահայում, հա, երբ որ Նիկոլ Փաշինյանը համաձայնվեց Արցախը տալ Ադրբեջանին, հա, Ալիևի հետ, հիմա այս բոլոր գործողությունները Հայաստանի իշխանությունից բխում են այդ տրամաբանությունից, ուղղակի երկրներ կան, որոնք խանգարում են այդ պրոցեսը իրականանա, եւ ոչ թե ելնելով եկեկազնիվ խոսենք Հայաստանի շահերից, այլ արդեն իրենց շահերից, եւ ասեմ, թիվ 1 խանգարողը, խանգարողները դա Ռուսաստանն են եւ Իրանն են, որովհետեւ դրանից հետո շատ լավ պատկերացում են ինչ է լինելու, Ռուսաստանին հանելու են տարածաշրջանից, իսկ Իրանը շատ լավ գիտի, եթե Ռուսաստանին հանեն տարածաշրջանից, ինչպես Բոլտոնի հանդիպումից հետո Նիկոլ Փաշինյանը ասաց, մի օր Իրանի դեմ ճանապարհը փակվել է, Իրանը շատ լավ հասկանում է, եւ ելեմ ասում, Իրանին գլոբալ Արցախը այդքան էլ պետք չի, հա, նույնիսկ իրանք ասել են, որ ողջունում են Արցախի վերադարձը, բայց իրանք շատ լավ հասկանում են, որ այստեղ այն իշխանությունն է, որը Արցախից հետո հանձնելու է Սյունիքը, Սևանը, չգիտեմ, ինչ կա, ձեռքի բանկը կա, ու բանել են այն պրինցիպով, ես հանձնեցի Սյունիքը, փրկեցի, չգիտեմ, մնացած Հայաստանը, ես հանձնեցի Սևանը, փրկեցի Երևանն ու Էջմիածինը, ես հանձնեցի Էջմիածինը, փրկեցի, չգիտեմ, Բանգլադեշ թաղամասը, ես հանձնեցի Բանգլադեշ թաղամասը, Կասկադում կարող են կոֆե խմել եւ այլն, այսինքն տրամաբանությունը այս իշխանության սա է, այս իշխանությունը չի դիմադրում, եւ ավելին ասում, շատերի մոտ տպավորությունը, որ չի դիմադրում ոչ թե թույլ է կամ կանգ չունի, այլ հատուկ է դա անում, որովհետեւ չի սպասարկում Հայաստանի Հանրապետության շահերը։ Ռուս
Ռուսաստանը հանել տարածաշրջանից։ Ռուսաստանը այստեղ երկու ձևաչափով է խաղապահների տեսքով Արցախում եւ ռազմաբազան Հայաստանում։ Խաղապահներին պետք է դնել այնպիսի իրավիճակի մեջ, որ այն բնակչությունը, ում պաշտպանեն խաղապահները, վստահություն չունեն խաղապահների հանդեպ, եւ տարածաշրջանը լքի, որովհետեւ չկա բնակչություն, չկա խաղապահ։ Դա մի ճանապարհն է Արցախում աշխատանք տանելու խաղապահների դեմ, մյուսը դա Արցախը ճանաչել Ադրբեջանի կազմում, որովհետև այդ ժամանակ Ալիևը կասի, հարգելի Ռուսաստան, այլևս իրենք իմ քաղաքացիներն են եւ ես կորոշեմ իրենց հետ ես ոնց եմ վերաբերվում, ապրում են, չեն ապրում, դու ինչ գործ ունես։ Այսինքն դրամաբանություն դա է եւ այս ծուղակը, այս սադրանքը, որը այս Բերձորի միջազգում արվեց համատեղ Ադրբեջանի եւ Մեծ Բրիտանիայի կողմից, նպատակը հենց դա է, ամենասկզբում ասել եմ, հա, այնպիսի իրավիճակ ստեղծել Արցախի ազգաբնակության մոտ, որ իրանք այլևս Ռուսաստանին բան չանեն, չվստահեն, եւ իրոք շատ եկեք հասկանանք, էլի մենք այստեղ նստած ենք հանգիստ, բայց շատ բարդ հոգեբանական բան է Արցախում ապրող մարդը, ինքը հիմա նստում է, մտածում է, իսկ եթե սա էլի կրկնվի, իսկ որ էլի կրկնվի, իսկ ինձ պետքա որ անդադար սա կրկնվի, հա, եւ վերջո մարդիկ իրենց անվտանգության մասն են մտածում, իրենց ընտանիքների անվտանգության մասն են մտածում, եւ իրենց պետք է ինչքան ինչ որ երաշխա որագիր, երաշխա որանք, հա, ինչ որ վստահություն իրենց ապագայի հանդեպ, եւ եթե 2020 թվականից այդ վստահությունը ռուս խաղապահ զորքերը իրենց ապահովում են, հիմա արդեն խնդիր է առաջանում, որովհետև մարդիկ ուզում են անխափան երթևեկեն, հանգիստ երթևեկեն եւ պաշարման մեջ չընկնեն, եւ ես էլ եմ ասում այս ամբողջ բանից, պրոցեսից էլ եմ ասում, միջանցքը այսպես թե այնպես բացվել է մոտերերս, բայց որոշակի կողմեր պարտված են դուրս գալու, որոշակի եւ առաջի պարտված կողմը ռուս խաղապաներն են դուրս գալու, որովհետեւ իրենց գցել են այն ծուղակը, որտեղ իրենք իրենց գործողությունները սահմանափակված են, ես էլ եմ ասում, յուրաքանչյուր այն պահին, երբ ռուսական կողմը ուժ գործադրի Ադրբեջանի նկատմամբ, դա ֆիզիկական լինի, դա զինված տեսքով լինի եւ այլն, նայամենքամից այսպես ասենք Արցախի դարպասները բացվում են թուրքական զորամիավորումների համար եւ Թուրքիան էլ որպես Ադրբեջանի արդեն դաշնակից, հա, որովհետեւ նայեք Ռուսաստանը Արցախում Հայաստանի դաշնակից չի հանդիսանում, Ռուսաստանը Արցախում հանդիսանում է որպես խաղաղարար երրորդ կողմ, արբիտր, հա, եւ դա է, որ ինքը չի թողում ենթադրենք, որ թուրքերը մտնեն Արցախ կամ Արցախի տարածքում ինչ-որ բաներ անեն, բայց եթե Ռուսաստանը դառնում է արդեն կողմ եւ արդեն գործում է այնտեղ որպես Հայաստանի ռազմավարական դաշնակից, ապա Ադրբեջանն է լինի ռազմավարական դաշնակից, եւ ինչ կարելի է Ռուսաստանի տարածաշրջանում, արդեն Թուրքիան էլ կհամարի, որ իրեն կարելի է, եւ ցավոք սրտի Թուրքիան ժամանակից ասկանում արդեն այդքան կա, որ այդ քայլը արդեն կարողանա դիմի։ Իսկ ռուս-թուրքական բախում Ռուսաստանին ձեռնտու չի ընդհանրապես, որովհետև Ռուսաստանը մինչև Ուկրաինայում իր գործողությունները չավարտի կամ ավարտին տեսքի չունենա, ինքը այլտեղ է եւ ֆիզիկապես եւ ռեսուրսների, այլ ռեսուրսների մասով չի կարող բանանել, երկու ճակատով պայքարել, ասեմ, Ադրբեջանը եւ Թուրքիան շատ լավ գիտեն, Ադրբեջանին հովանավորող երկրները դա շատ լավ գիտեն, դրա համար փորձում են այս կարճ ժամկետում, երբ որ ժամանակավորապես Ռուսաստանը, այսպես ասենք, առաջի գնում Ուկրաինայում, փորձում են այդ հարցը լուծել, եւ էլ եմ ասում ցավոք սրտի, որ այս պլանների մեջ ներգրաված է նաեւ Հայաստանի իշխանությունը։ Բանկ ուներ, երբ ուզեմ նաեւ այս հարցին անդրադառնալ, իսկ տեխնոլոգիան էլ իրենք իրականում, երեք ասեն շոփի անդրադառնալ, երբ 2021 նորը Արցախը շրջափակված է, կբախում շնորհացավ շնորհավորել Արգենտինայի հավաքականին աշխարհի չեմպիոնի չափերով պատմությամբ, իսկ հետո արդեն միջանցքում իմ գործընկեր Արամոտի նրա գրողի հետ զրույցում ասել են, որ ինչ է ուզում, երբ
ուղիղ մեջ վերևը դնելեք 30 տարվա Լեո Մեսսիի երկրպագում է 30 տարվա երկրպագում լինելով իր խաղի գործունեության եւ նրա մարտկային տեսակին մեծապես սպորտմեն է որ մնացած բոլոր սպորտմենների համար ծառայում է օրինակ խոսքով այսպես Յասմինի խոսքը դուք էլի ստիպում եք մեկնաբանել այնպիսի բաներ, որոնք մեկնաբանելու չեն, ուրեմն տեսեք, քաղաքագիտական առումով դիտարկենք, հա, Արսենյանի ելույթը, ուրեմն շատ սխալ ելույթ է, Հայաստանի հալալ կեսը, այսպես ասենք, հա, Քրիստիանո Ռոնալդոյի երկրպագուններ են, հա, եւ այս հայտարարությունով, հա, Գուրգեն Արսենյանը իր դեմ տրամադրեց առնվազն Հայաստանի ես էլ եմ ասում 40-ից 50%, այսպես ասենք, եթե այս հակամարտությունը Մեսի Ռոնալդու, հա, անընդհատ գնացել է եւ հիմա Մեսին է ներկապային, հա, լավագույնը համարվում, դա չի նշանակում, որ ես էլ եմ ասում, բավականին շատ մեծ զանգված կա, որոնք այս Մեսիա գովաբանությունը եւ այլն համարում են որպես վիրավորանք, այսպես ասենք, հա, Ես էլ եմ ասում, քաղաքագիտական առումով, այն մարդիկ, ովքեր իրան խորհուրդ են տվել գնալ Մեսին գովալ ԱԺ ամբիոնից, շատ սխալ խորհուրդ են տվել, եթե ինքը իր խելքով է հասել, ուրեմն ցավում եմ այս ամենի համար, եւ որ 30 տարի ինքը Մեսին է ծած, գիտեք ոնց է իրաց ուղեղը այդքան է մտել այդ 30 տարի բան չեն արել։ Հա, պարոն Արսենյան, նախկինները չէին թողում, որ Մեսին չեմպիոն դառնա։ Այսպես ասենք, 30 տարի Սերժն Քոչարյանը, հա, բան են արել, գնդակը պահել են, եսի միջոր բան են արել։ Չէ, բանը զենքը դրել են Մեսի ճակատին եւ ասել են դու իրանքսնես գոլխփես դառնաս բան, բայց հիմա հեղափոխությունը տեղի ունեցավ եւ հպարտ Արգենտինայի ժողովուրդը եւ վերջո հպարտ Մեսիով իրենց առաջնորդով բան դարձավ։ Աշխարհի չեմպիոն դարձավ։ Այս դիտ աբսուրդ, անիմաստ էլի եւ այս մարդը համարվում է իրենց մեջի ինտելեկտուալներից մեկը։ Դուք պատկերացնում եք ինչ ողբալի իրավիճակ է այդ ֆրակցիայում, եթե Գուրգեն Արսենյանն այնտեղ ինտելեկտուալ է համարվում։ Էլ եմ ասում, մասնագիտորեն վերնուցելով իր ելույթը, դա ուղղակի հերթական պրավալ է, էլի ռուսերեն արտահայտություն կա, թարգմանում ասում է՝ մի հանձնում եք, հայտարարում եք մինչև վերջ, էլի։ Ես ձեզ էլի այս ծաղավարից ասել եմ, ես ընտանիքներ չեմ քննարկում։ Դե բարձապես ընտիր ոչ թե ընտանիքներ, ընտիր այս կինը, որ ունի որոշակի գործունեություն է ծաղավարում։ Այս կինը ունի ամուսին, թող ամուսին այդ կնոջով զբաղվի։ Շատ լավ, ես հասկանում եմ, որ դուք շատ դժվարությամբ եք կարողանում մեկնաբանել քաղաքական իրավիճակը, բայց մի քիչ բան, որ մեղադրեց անգամ Տիգրան Մեծի, Հակոբ Ասլանյան, ճիշտ եմ հիշում։ Այդտեն մասներ, որ դատարկ տեսարանում դասախոսներ չէ կարդում, իմ հիշելով։ Ես ես մի բան ասեմ, էլի, ես ժամանակին աշխատել եմ Վարդանյանի քաղաքում եւ շփվել ենք այդտեղի տուն ինտերնատի հետ, հոգեբուժարանը, եւ ասեմ, որ այնտեղ գտնվող մարդիկ շատ ավելի ռացիոնալ մտքեր էին արտահայտում, քան այն մտքերը, որ ու այսօր հնչեցրեցին, էլի, եթե հնարավորություն կա, ես այլևս չմեկնաբանեմ այդ մտքերը։ Շատ լավ, ուրեմն ամփոփում եմ ձերույթը, պարոն Քոչարյան, ստացված իրավիճակից անհրաժեշտ ելքը, դուք ասացիք մի քանի տարբերակ առնվազն նպատակ դառնալ չէ բարձրաձայնել հրապարակային, բայց հաստատ այս իշխանությունը գոնե դիտի պետք է անել, որը չի անում։ Եվս մեկ անգամ ձեր ոճը այսօր օրերին Մակի գրասենյակի մոտ հավաքված մեր հայ եւ արցախ, այսինքն հայ հայերի, այդու նաեւ արցախի պաշտոնյաների, որ ու՞ր պետք է դինան իրականում։ Մենք սկսենք ուրեմն արցախի պաշտոնյաներից, խորհուրդ են տալիս տեղափոխվել ՀՀ կառավարության մոտ, հա, եւ ավելի դրամաբանական պահանջներ հնչեցնել։ Եթե իհարկե դուք այնտեղ նստած եք
ելնելով իրոք Արցախի շահերից, այլ ոչ թե այլ ծրագրամները, որ ձեզ բերել այնտեղ նստածրին, ինչպես շատերի մոտ արդեն այդ կարծիքը ձևավորվում է, դրա համար եթե դուք անշահախնդիր Արցախի համար ձեր սիրտը ցավում է, ես հույս ունեմ, որ ցավում է, տեղափոխվեք ՄԱԿ-ից դեպի ՀՀ կառավարության մոտ եւ այնտեղ կանգնեք եւ տաղավարի, հա, արցախավարի, այսպես ասենք, մենք միշտ հարգենք արցախցիներին նրա համար, որ տաղամարդու խոսք է եղել եւ այդքան տաղայություն ունեցել, միշտ ինչ-որ բան անել, կանգնիր եւ հայտարարիր, ով է այս ամեն ինչի թիվ 1 պատասխանը եւ թիվ 1 մեղավորը։ Դու հայրենիք ես կորցնում, հարգելի Արցախի պաշտոնյա, որ դու հիմա ՄԱԿ-ի մոտ նստած ես։ Դու Արցախ ես, դու այլևս կարող ես Արցախ էլ չվերադառնաս, կարող ես Արցախը երբեք չտանաս, եթե դու շարունակես բոլորի վրա բարձես բանը պատասխանատվությունը, բայց իրական պատասխանատվությունը եւ մեղավորին դու չգիտես վախում ես, ինչից ես վախում, հայրենիք ես կորցնում։ Սա մեկ։ Երկրորդը, բոլոր ցույցերը, երթերը եւ այլն պետք է կազմեն մեկ պահանջով՝ պարտադրել Հայաստանի Հանրապետության իշխանություններին անցնել կոնկրետ գործողությունների։ Չեք կարող, կներեք բարձրացավ, ռադներդ քաշեք, հա, վերջացավ։ Ուրիշ այլ լուծում չկա։ Հայաստանին պետք է նոր իշխանություն, Հայաստանին պետք է նոր բանակցող, Հայաստանին պետք է տաղամարդ բանակցող, այդքան բան։ Մնացած բոլոր խաղուպարները խաղում են Ադրբեջանի շահերին եւ այլն, ասում են երկրներին, որոնց միակ նպատակը Հայաստանը վերջապես թուլացնել եւ զրկել Հայաստանը Արցախից։ Սա է, ուրիշ որևէ բան չկա։ Չեմ կարծիքով Արայիկ Հարությունյանի միակ նպատակը հիմա արագացված տեմպերով Արցախի նախագահ չլինելն է, այսինքն այդ մարդու մոտ այդ դրամատուրգները բանը ինքը կարծիքով ինքը հոգնել է, գիտեք, չեմ ուզում երկաթի թամը, մետաղները իրանք ունեն այդպիսի բան, ֆիզիկական հատկություն, հոգնածություն, այսինքն արձանը 50 տարի կարող է կանգնել, հետո միանգամից փլվի ու տրամաբանական ինչ-որ բան չլինի միանգամից, այսինքն հոգնել է այդ մետաղը, հիմա այս մարդը հոգնել է, այս մարդու միտքը Ռուբեն Վարդանյան, դու ես ուզում իշխանության, Ար Վիտալի Բասյան, դու ես ուզում, Ար Արտակ Բեգլարյան, դու ես ուզում, Վեկալ, չգիտեմ, գեներալ Վոլկով, քեզ իշխանություն պետքա, դու ես փախնեմ, ես արդեն ելեմ ասում, այս մարդու մոտ այդպիսի տրամաբանությունը, ես ճիշտ ասած չգիտեմ կոնկրետ, բազմաթիվ լուրեր են պատտվում, որ հարստության մեծ մասը իր այլևս Արցախում չի գտնվում եւ մի մասը սկսել է տեղահանվել նույնիսկ պատերազմի ժամանակ, հա, եւ պատերազմից առաջ։ Սա լուրեր է, ես էլ եմ ասում, սա է ապագայում արդեն, որ պրոհայկական ուժեր կան իշխանության, Հայաստան դատախազությունը իմ կարծիքով հետաքրքիր բաներ մեզ համար բան կլուսաբանի, բայց էլ եմ ասում, ես տեսնում եմ, որ Արայիկ Հարությունյանի մոտ դիմադրողականություն այլևս չի մնացել, չգիտեմ եղել, եթե ինչ-որ բան էլ եղել է, իմ կարծիքով հիմա գնում է իշխանության փոխանցում Ռուբեն Վարդանյանին կամ այլ մարդու, ով ենթադրենք արանքում կընկնի, եւ Արայիկ Հարությունյանը, տեսեք, նույնիսկ ինքը հիմնական նորություններ տվողը Արցախից այլևս համարվում է Ռուբեն Վարդանյանը, ոչ թե Արայիկ Հարությունյանը։ Ինչպես է գերալում նրան այլերին, երբ ստացիան նաև տեսակ է տալ, որ ասում են պետք է արցախցիները ամեն դեպքում իրենց գործունեությունը չկորցնեն, Ռուբեն Վարդանյանը անգամ մարդիկ կա, որ նմանություններ են տանում 44-րդ պատերազմին Արծրո Մովանեսյանի, հաղթելու են, հաղթում են, նորմալ է, ամեն ինչ վիճակ չկա, հաղթած են, հաջորդի բաները մոտ կանգնած են, հաջորդ հաղթել, հանձնված, ասում են հաղթել են։ Ես ճիշտ ասած Ռուբեն Վարդանյան չի մտել Արսուն Հովանեսյանի հետ, Արսուն Հովանեսյանը անհեմատել է կատեգորիա եւ ցավում եմ, որ էլի իր անունը հնչեցնում ենք այստեղից, հա, այսօր երևի վատ օր է, էլի բոլորին հիշեցինք, բայց գիտեք, ես դեռևս կարծիք չեմ կարող հայտնել Ռուբեն Վարդանյանի մասին, որովհետեւ ոչ մի անշանակ դրական կարծիք կարող եմ հայտնել, ոչ մի անշանակ բացասական կարծիք, պետք է հիմա այդ մարդու վրա պարտավորություն կա եւ շատ բարդ պարտավորություն է, եւ ես պետք է հասկանամ, ինքը տակից ոնց է դուրս գալիս, ինքը աշխատում է Արցախի պաշտպանության ուղղությամբ,
ինքը իրոք մտահոգված է Արցախով, թե ինքը այլալ նպատակներով այնտեղ հայտնվել, թե ինքը ինչպես իրան մեղադրում է պետք է ապահովի որոշակի տրանզիտ, հա, այսպես ասած, թե ինքը հաշվի առնելով որ ինքը ինչ-որ կապեր ունի անգլական որոշակի կազմակերպությունների միգուցե ինքը ամնի չի մեջ, այսինքն բազմաթիվ բաներ են հիմա շրջանառվում, սա պարզ կլինի այն ժամանակից հետո, երբ որ A բացվի միջանցքը, B մենք հասկանանք ինչ պայմաններով է բացվել, այսինքն ինչ զիջում եղել կամ զիջում չի եղել, եւ ոնց է այդ փորձությունից դուրս եկել Ռուբեն Վարդանյան, նոր այդ ժամանակ ես դες խոստանում եմ, ես կգամ իմ կարծիքս իր մասին կասեմ, ես դեռևս էլ եմ ասում, ինձ ոչ բարոյական, ոչ մասնագիտական իրավունք չեմ վերապահում, որևէ կարծիքի մեր իր մասին ասել։ Շնորհակալություն, պարոն Քաչարյան։